استراتوماسین در کوسمیک ژاموناک երկու հանդիպումները եւ շատ են կարեւորում որպեսզի մեր երեխաները մշակույթի հետ հաղորդակից լինեն եւ հիմա պետությունը նման հնարավորություն է ստեղծում մոտավորապես 350,000 աշակերտ յուրաքանչյուրը երեքական հաստատություն կարող է այցելել ուսումնական տարվա ընթացքում եւ մշակույթի նախարարության հետ այս ծրագիրը ստեղծան իրականացնենք պիլոտային ռեժիմով որպեսզի հասկանանք այս մեկ տարվա ընթացքում ինչ ներ կառաջանան դրանք ուծենք եւ հաջորդ տարի ավելի կատարելագործենք բայց այս ստեղծան բոլոր դետալները արդեն մշակված են եւ հոկտեմբերից սկսած բոլոր երեխաները կարող են այցելել այս մշակութային օբյեկտներ ես ձեզ ուզում եմ ներկայացնել այդ աբոնեմենտը այդ մոտ արդեն այս տեսքն է ունենալու որտեղ կան 3